Դեկտեմբերի 29-ին և 30-ին մեզ սպասվում են սերիալի երկու եզրափակիչ, իսկապես ռումբային սերիաներ, որոնք վստահաբար երկար ժամանակ դուրս չեն գա մեր մտքից ու սրտից։ Վերջին զանգը հեռուստանախագիծ չէ միայն, այն դարձել է հույզերի, ապրումների, կորուստների ու հաշտության մասին պատմություն, որի ամեն մի պահ, յուրաքանչյուր սերիա խորը ազդեցություն է թողել դիտողների հոգում։ Դերասանական կազմը ի սկզբանե պրոֆեսիոնալ, ժամանակի ընթացքում վերածվեց մի մարմին դարձած թատերախմբի, որտեղ ամեն կերպար վերածվել է կենդանի ու շնչող էության։ Այժմ, երբ պատմությունն իր ավարտին է մոտենում, դերասանների խաղը հասել է ամենաբարձր մակարդակին։ Նրանք այլևս պարզապես կերպար չեն խաղում, նրանք ապրում են իրենց հերոսների ճակատագրով։ Յուրաքանչյուր կադրում զգացվում է խոր հուզմունք, անկեղծություն և հոգեբանական խորություն, որն արդեն գերազանցում է մեր սպասելիքներն ու մղում դեպի անվերջ հարգանք ստեղծագործական ամբողջ թիմի նկատմամբ։ Այսօր բացահայտումների ու կանխատեսումների օրն է։ Մեր հավատարիմ հետևորդներին մեծ հուզմունքով հայտնում ենք, որ Հենրիի և Անգելինայի կերպարները ավարտել են իրենց նկարահանումները։ Եվ ոչ թե պարզապես նկարահանումներ, այլ խորհրդանշական ավարտ։ Երևանի տոնական, ամանորյա զարդարված հանրապետության հրապարակում, գիշերվա լուսավորված փողոցներում, քաղաքի ողջ գեղեցկության ֆոնին։ Բայց ամենահուզիչ հատվածը դեռ առջևում է։ Սերիալի ավարտին դիտողուն սպասվում է ժամանակային անցում, շուրջ 5-ից 6 տարի անց։ Այդ ընթացքում Հենրի ու Անգելինան հաշտվել են։ Կյանքի փոթորկային շրջանից անցնելով նրանք կառուցել են իրենց ընտանիքը, և ամենակարևորը, նրանք զավակ ունեն, որդի, որի ծննդով կարծես կյանքը նոր էջից է սկսել նրանց համար։ Վերջին կադրերում նրանք միասին զբոսնում են գիշերային Երևանով, ամանորյա լույսերի ներքո, խաղաղությամբ ու ջերմությամբ լի։ Անգելինան ու Հենրին հրապարակել են նաև մի հուզիչ տեսանյութ, որտեղ իրենք երկուսն են, իսկ մի քանի վայրկյան անց նրանց է միանում իրենց որդին, որպես լիակատար ընտանիքի խորհրդանիշ։ Սակայն մինչ այդ խաղաղ ու գեղեցիկ վերջակետ, դեռ անհայտ է, թե քանի մարդու կյանք է դեռ զոհ գնալու, քանի ճակատագիր է փլվելու այն 25 տարի առաջ մեկնարկած վերջին զանգի պատմության արդյունքում, որի հետևանքները շարունակվել են մինչև այսօր։ Մենք չենք կարող կանխատեսել բոլոր զարգացումները, բայց մի բան հաստատ է։ Վերջին զանգը թողնելու է իր անդառնալի հետքը հայկական հեռուստատեսության պատմության մեջ։ Սցենարային խորությամբ, դերասանական անկեղծությամբ և բեմադրական վարպետությամբ այն դարձել է այդ եզակի նախագծերից մեկը, որը գերազանցել է իր իսկ դրած չափանիշները։ Շնորհակալ ենք Դիանա Գրիգորյանին և նրա ստեղծագործական թիմին այս ահռելի, ներհուզական և որակյալ աշխատանքի համար, որը ոչ միայն պատմեց կյանքի մասին, այլև մեզ ստիպեց վերագնահատել մեր զգացմունքները, արժեքներն ու սիրո ուժը։ Թե ինչ կլինի սերիալի ավարտից հետո, միացեք մեզ, հետևեք մեր էջին։ Վերջն այլ միայն ավարտ չէ, այն նաև նոր սկիզբ է, որի մասին էլ կլինի մեր հաջորդ տեսանյութը։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ կցանկանայիք ասել սցենարիստ և պրոդյուսեր Դիանա Գրիգորյանին սերիալի ավարտի առիթով։ Գրեք մեկնաբանություն։ Սիրելի հեռուստադիտող, այսօր իմ Ռոզայի վերջին նկարահանումն էր։ Հենց նոր ավարտեցինք մեր նկարահանումները, ժամը 1-ն է։ Ու Հենրին ու Անգելինան ձեզ ասում են Մեկ բարով։ Մինչ նոր հանդիպումներ։ Մենք շատ սիրեցինք մեր հեռուստադիտողին ու շատ շնորհակալ ենք ձեզնից։ Ու նույն սերն էլ ձեզնից ստացանք։ Շնորհակալություն։ Դուք լավ կհանգստանաս։ Ես ոչ մի ձև քեզ նեղություն չեմ տալիս։ Տեղը տասա։ Առավոտյան արթնացել եմ 8-ին։ Գնացել եմ մազերի մեյքափի, հետո եկել եմ նկարահանման։ Առավոտից մինչև այս պահը ոչ մի րոպե կաբլուկներս չեմ հանել։ Եթե ձեր հարսանիքին դուք հնարավորություն ունեք, նստեք, կանգնեք, դուք որոշեք ինչ անեք։ Այստեղ չկա այդ հնարավորությունը, ու դուք անում եք պարտադրված այն, ինչ որ ձեզ ասում են, եւ առհասարակ մեր աշխատանքը շատ բարդ է։ Չեմ ուզում, որ խաբնվեք այդ ուրախ նկարներին։
մեջքիս ցավից մահանում եմ ու մահու չափ սոված եմ։ Ինչպես հասկացել եք, վերջի զանգը շատ լավ անակնկալ ունի իր սիրելի հետևորդների համար։ Մենք աշխատում ենք։ Ուրեմն մենք հարսանիքի սեղանին նստած ենք, մամաս ասանք է, ասաց սպաս ասարք է, համեմ բեր։ Ես գիշերվա կեսնի որտեղ եմ համեմ ճարեմ, մեկը տեսնում եմ, ես առեմ այս ամեն ինչը դնել եմ կլաչիս մեջ։ Չէ, սալֆետի մեջ փաթաթ։ Պետքա ռեզին գցել, բայց տենց են, չէ՞ վաճառը։ Հարսանիքի սեղանից համը, շնորհակալություն ռոբտը։ Ինչ է թարխուն տարեկան։ Դու խաշտի։ Շիկինոլայի մարքշուփ։ Գեղեցիկ անակնկալ այսօրվանից Աննան ունի 2 աղջիկ, իսկ մեր գեղեցկուի հարսիկը ունի 2 մայրտուշ։ Կներես պապ, բայց պիտի դիմանաս, որ նորմալ մշակ եմ։ Արա, անելիքդ արա, դու ինձ կներես օրես վիճակով դիմացդ նստած եմ, հերիք չի ստիպված ես վերքերս մշակել։ Պապ, ես ստիպված ոչ մի բան չեմ անում։ Մի ընտանիք ենք բայելով պիտի անեմ։ Պապ, հն ոնց ես։ Հղի եք, ասեք հղի ենք։ Ես ինչ մի ներկայացում եք խաղում։ Իբր չգիտենք, հա ինչն է ձեր կտրուկ որոշումների պատճառը։ Հարցեր եք տալիս հեռուստասերիալից, արդյոք մենք վերջում միասին ենք լինելու, անկեղծ չգիտեմ, իսկապես չգիտեմ ավարտը, մենք անգամ ընթացքը չգիտենք, բայց ըստ իմ լոգիկայի, ես որպես հեռուստադիտող, կարծում եմ, որ այո, շատ դժվարությունների միջով ենք անցնում, բայց եթե ուղիղ համեմատականներ տանենք իրականության հետ, ապա չէ, միասին չպիտի լինենք, որովհետև Եզակի դեպքեր են, երբ իրապես հաղթում է սերը ու ամեն ինչ լավ է լինում։ Իհարկե քուր ու եղբոր հետ կապված չէ, բայց սիրելու հետ կապված է։ Ունեմ վառ օրինակներ, որ չէ, իրականում սերը չի հաղթում։ Մենք կլինենք լավատես այս պրոյեկտում եւ կմտածենք, որ սերը հաղթելու է։ Փոքրիկ անդրադարձանել ձեր լավ մեկնաբանություններին, լավ խոսքերին։ Իսկապես դուք ինձ ողջևորում եք, ուժ եք տալիս։ Այն մարդը, ով ինչ որ գործ անում, դա կապ չունի ինչ գործ է, ու ֆիդբեք չի ստանում, չի ուզում աշխատի, մոտիվացիա չի ունենում աշխատելու։ Մի դեպք պատմեմ, նստել էի տաքսի, վարորդում եկել ստացի ռեակցիա բուրըն, վայ, Անգելինա 40 տարեկան մի մարդ, Էլենը մեջ ճանաչում են, խոսում ենք սիրով լավ, բայց այդքան բուրըն ռեակցիա, Անգելինա, դու ես Ռոզա ջան, չեմ հավատում, sense դողացող ձեռքերով, ուրախ ու ես այդ ամեն ինչից իմ սիրտը լցվել էր։ Ես չէի հավատում, որ այդ իմ հետ է կատարվում, այդ մարդը չէր հավատում, որ ինձ է տեսել, ես էլ մտածում էի, բայց